Երևանում անցկացվեց Doing Digital առաջին ֆորումը, որի հիմնադիր կազմակերպիչը Spring PR-ն է, իսկ համակազմակերպիչը Ամերիաբանկը։ Ֆորումի նպատակն է ներկայացնել թվային փոխակերպման համաշխարհային միտումներն ու ոլորտի վերջին նորությունները։ Ամերիաբանկի տաղանդների ու ծառայությունների գծով տնօրեն Արմինե Ղազարյանը նշում է, որ մենք ունենք մարդկային հզոր կապիտալ, ինչն ամուր հենք է, որպեսզի Հայաստանը դառնա տեխնոլոգիաների եւ նորարարությունների տարածաշրջանային նոր հանգրվան։ Որպես Հայաստանի ֆինանսական ոլորտի թվային փոխակերպման առաջամարտիկ, վերջին 5-6 տարիներին մենք կրկին բացահայտել ենք ինքներս մեզ, ստեղծելով ֆինանսական եւ տեխնոլոգիական վստահելի միջավայր։ Մեր մեծ երազանքը ու առաքելությունն է բարելավել կյանքի որակը եւ Հայաստանը դարձնել բիզնես եւ ներդրումային օրինակելի միջավայր։ Ամերիաբանկի ինովացիաների եւ թվայնացման գծով տնօրեն Արտյոմ Շամցյանն էլ հավելում է, որ Ամերիաբանկն արդեն իսկ թվային փոխակերպման մի քանի փուլ է անցել։ If you look at the company, ֆինանսական ծառայությունները բանկային ծառայությունների մի մասն են։ Մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ մեր հաճախորդների ամբողջ փորձառությունը փոխակերպենք, առաջարկելով նաև ոչ բանկային ծառայություններ։ Ֆորումի գլխավոր խոսնակը թվային փոխակերպման և ֆինթեքի հանրային միջազգային փորձագետ Քրիս Քիները համոզված է, որ չափազանց կարևոր է տեսնել, թե ինչպես է աշխարհը փոխակերպվում ու թվայնացվում և նոր արարությունները բերել Հայաստան։ Չներգրավելով թվայնացման ու փոխակերպման մեջ, կկորցնենք տնտեսության մրցակցային առավելությունները և տարածաշրջանի մյուս երկրներից հետ կմնանք։ Այս առումով կառավարությունը մեծ գործ ունի անելու։ Որոշ ոլորտներ արդեն անցել են թվային փոխակերպման ճանապարհով, օրինակ, մանրածախ առևտրի ոլորտը, Amazon-ն առաջամարտիկներից մեկն է։ Տրանսպորտի ոլորտում ևս թվային փոխակերպումները տեղի են ունենում։ Ավիաուղիները, գնացքները, ինքնավար մեքենաները, ոլորտներից միայն առողջապահականն է, որ հետ է մնում։ Խոսքը ոչ թե մասնավոր, այլ հանրային պետական առողջապահական հաստատությունների մասին է։ Բացահայտելով թվային ապագան խորագրով ֆորումին, ներկա էին Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Փոխվարչապետը նկատեց, որ վերջին տարիներին Հայաստանում տեխնոլոգիական խորագրով անցկացվող միջազգային միջոցառումների ինտենսիվացումը ցույցիչ այն բանի, որ Հայաստանի տնտեսական ու հանրային կյանքում թվային փոխակերպումը գերակայող օրակարգ է դարձել։